Մարդ Արարատը իր կենսագրության կենթանի գրողն է։ Մարդ Արարատը կազմավորվում է այն իրադարձությունների ցնցող հանգամանքներից, որոնք որ իր վրա մեծ տպավորություն են թողել։ Իմ վրա ամենամեծ տպավորությունը իմ կյանքում թողել է թատրոնը։ Թատրոնի մարդը, եթե չունեցավ թատրոնի պաշտամունքը, այլ միայն սիրեց թատրոնը, նա չի կարող թատրոնին օգտակար լինել, որովհետև պետք է պաշտել, որ հիասթափությունների միջից որքան էլ պաշտամունքդ նվազի, գոնե սերը մնա, որովհետև առանց սիրո աշխարհում ոչինչ չի կարող լինել։ Սերը ամենամեծ դրդից ուժն է, սերը ամենամեծ հաղթանակների տանող ուժն է։